Ռուսաստանի նախագահի միջազգային հարցերով օգնական Յուրի Ուշակովը հայտարարել է, որ վերջին շաբաթների ընթացքում Ռուսաստանի զինված ուժերի հաջող գործողությունները մարտադաշտում դրական ազդեցություն են թողել Մոսկվայի բանակցությունների վրա ԱՄՆ-ի հետ։ Նախագահի օգնականը նշել է, որ ռազմական դինամիկան անմիջականորեն արտահայտվել է բանակցությունների բնույթի վրա։ Վերջինս հավելել է, որ Արևմուտքում սկսել են առավել օբյեկտիվ գնահատել Ռուսաստանի հատուկ ռազմական գործողության ընթացքը։ Նրա խոսքով, խոսքը վերաբերում է ոչ միայն ԱՄՆ-ի, այլ նաև մի շարք այլ երկրների վերլուծություններին, որոնք աստիճանաբար փոխում են ընդհանուր ընկալումները։ Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուբը հայտարարել է, որ Ուկրաինայի շուրջ հնարավոր խաղաղության պայմանագիրը ամենայն հավանականությամբ չի համապատասխանելու այն արդար խաղաղության չափանիշներին, որոնք շարադրել են եվրոպական երկրները։ Ֆիննական MTV-ին տված հարցազրույցում նա նշել է, որ Եվրոպան շարունակում է աջակցել Ուկրաինայի անկախությանը, ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը, սակայն իրականությունն ավելի բարդ է։ Ստուբի խոսքով խաղաղությունը ինքնին կարող է լինել լավ, վատ կամ ուղղակի փոխզիջումային, եւ եվրոպացի քաղաքական գործիչները պետք է պատրաստ լինեն այն փաստին, որ վերջին 4 տարիներին հնչեցրած բոլոր պայմանները չեն կատարվելու։ Նա ընդգծել է, որ Ֆինլանդիան նույնպես պետք է հաշվի առնի այս իրողությունը խաղաղության հասնելու պահին։ Նախագահը հիշեցրել է, որ ԱՄՆ-ի նախնական 28 կետից բաղկացած պլանը, որը հրապարակվել էր անցած ամիս, եվրոպացիների շրջանում առաջացրել է հիասթափություն։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել էր, որ եվրոպական երկրները խոչընդոտում են ԱՄՆ վարչակազմի խաղաղարար ջանքերին, առաջարկելով փոփոխություններ, որոնք կարող են արգելափակել ամբողջ գործընթացը։ Հյուսիսատլանտյան դաշինքի եվրոպական երկրները ցանկանում են պատերազմ Ռուսաստանի հետ եւ խաթարում են ԱՄՆ-ի խաղաղապահ ջանքերը։ Այս մասին հայտարարել է Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն։ Հյուսիսատլանտյան դաշինքի եվրոպական հիմնական ուժը պատերազմ է ուզում եւ պատերազմ Ռուսաստանի հետ, եւ այդ պատճառով նրանք փորձում են խաթարել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի բոլոր խաղաղության ջանքերը։ Մենք պետք է գիտակցենք, որ ՆԱՏՕ-ի հիմնական եվրոպական անդամները խաղաղություն չեն ուզում։ Նրանք պատերազմ են ուզում Ռուսաստանի հետ։ Բրյուսելում հունգարացի լրագրողներին ասել է Սիարտոն ՆԱՏՕ-ի արտաքին գործերի նախարարների հանդիպումից հետո։ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենը հայտարարել է, որ Եվրամիությունը մտադիր է արգելել Եվրոպայի դատարաններին իրականացնել այնպիսի որոշումներ, որոնք կարող են պահանջել Ռուսաստանի ակտիվների վերադարձ, եթե դրանք բռնագրավեն Ուկրաինայի նախատեսվող ռեպարացիոն վարկի շրջանակում։ Ինչպես հաղորդվում է, արգելքը նախատեսվում է որպես իրավական պաշտպանական մեխանիզմ, բացառելու Ռուսաստանի իրավական հետպահանջները։ Ֆոն դեր Լեյենի խոսքով Եվրահանձնաժողովը ցանկանում է ապահովել, որ ռուսական սառեցված ակտիվներով Ուկրաինային ֆինանսական աջակցություն տրամադրելու հնարավորությունը չխաթարվի դատարանների որոշումների պատճառով։ Նրա տրամաբանությամբ, եթե կոնֆիսկացիան հաստատվի Եվրամիության մակարդակում, ապա անդամ երկրներում պետք է բացառվի այդ միջոցների վերադարձի ցանկացած դատական ճանապարհ։ Այս նախաձեռնությունը դիտարկվում է ռուսական պետական ակտիվների օգտագործման շուրջ Եվրամիության ձևավորած փաթեթի մաս։ Մինչդեռ մի շարք երկրներ, այդ թվում Բելգիան, նախկինում արդեն հայտնել են, որ պատրաստ չեն գնալ Ռուսաստանի ակտիվների լիակատար բռնագրավման ճանապարհով։ Կգա ժամանակ, երբ բոլոր եվրոպական երկրները կզղջան իրենց գործողությունների համար։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Ռուսաստանի Դաշնության Պետդումայի խոսնակ Վյաչեսլավ Վոլոդինը։ Անպայման կգա ժամանակը, երբ բոլոր եվրոպական պետությունները կզղջան իրենց գործողությունների համար, հայտնել է Վոլոդինը։ Պետդումայի նախագահը հավելել է, որ Եվրոպայում արդեն քանդվել է խորհրդային զինվորների 3500 հուշարձան։